Ողջույն սիրելի հետևորդներ, սիրելի էջմիածնեցիներ, որոշեցի այս տարբերակով, ուղիղ եթերի տարբերակով խոսենք շփվենք, քանի որ վերջին օրերին առավել եւս կապված էջմիածնի ընտրությունների հետ հարցերն ու առաջարկները հետաքրքրությունները այնքան մեծ են, որ այլ կերպ պատասխանել հնարավոր չէ, եւ այսպես, ինչպես ասում ենք, ընկերական տնավարի զրուցենք, շփվենք, ինչ հարցեր որ ձեզ հետաքրքրել է։ Իսկ ամենակարևորը ծրագրերի հետ կապված, մինչ ծրագրին անցնել է, մի փոքր հարցեր կան, որը կներկայացնեմ, անցնենք առաջ։ Իսկ քանի որ գիտեք, ես ընտրություններում մասնակցում եմ համար 4 մայր Հայաստան թիմի հետ, կուսակցության հետ, որը այստեղ հայելային տարբերակ է, բնականաբար հակառակ տարբերակով հասկանալի է, համար 4 քվեաթերթիկն է։ Ես մասնակցում եմ ընտրություններին որպես ավագանի, հենց մայր Հայաստան թիմով, կուսակցությունով, բնականաբար ծրագրերի հետ կապված, շատ են ձեր հարցերը, հետաքրքրությունները։ Այսպես ասեմ, սիրելի հետևորդներ, ընկերներ, նախ ինչ ճանաչելով շատերը գիտեք, եթե ինչ-որ մի բան ես երկար չուսումնասիրեմ, ես դա էլի էի ասել, թիմին մինչև միանալը, ես հենց այնպես ուղղակի չեմ միանա, քանի որ հասկացել եմ, ուսումնասիրել եմ, ընդհանուր համագործակցություն, գործընկերություն, իսկ այս մասին արդեն ընթացիկ Աստված առաջ, ինչպես ասում են, կհասկանաք ինչ համագործակցություններ լինելու, ինչի համար եմ որոշել, քանի որ հասկացա, որ ճիշտ ընտրությունը սա է։ Իսկ մինչ այդ բնականաբար արդեն իրավունք ունեմ, նաև իրավասու եմ ես ներկայացնել այս թիմի ծրագրերից։ Շատերը հարցնում են, հետաքրքրում է, շատերը չգիտեն, ուղղակի երևի թե հոգնել են այսպես ընտրություններին թիմեր, այս դեպքում արդեն 8 թիմ, որոնք մասնակցում են ընտրություններին էջմիածնի, մեկը սա է ասում, մյուսը սա է ասում, պետք է լինի հստակ ծրագիր, հստակ ասելիք։ Քանի որ ծրագիրը շատ է, որպեսզի այսպես շատ չխոսեմ եւ ձեզ չհոգնեցնեմ, անմիջապես ես կանցնեմ մի քանի կարևոր կետերին ծրագրերից, որը ձեզ համար ու ես հստակ կբացատրեմ, որ դա այո կա, իրական է եւ ինչպես է դա լինելու։ Իսկ միշտ դրան անցնելը, այստեղ նույնիսկ թղթով իմ դիմաց գրել եմ, տեղադրել եմ, որպեսզի պատասխանեմ այս հարցերին կամ հետաքրքիր թեմաներ կան, փորձեմ կարճ կոնկրետ եւ արդեն անցնենք ծրագրին։ Ինչի մասն է խոսքը։ Ինչ շատ զանգահարում են, գրում են SMS-ներով եւ այլն, ինչպես որ խոսում շփվում են, տարբեր հետաքրքիր նորություններ, լուրեր են ուղարկում, ամենատարօրինակ լուրերից մեկը, ես իհարկե դեռ կճշտեմ, այն ճշտման կարիք ունի, առաջինը սա։ Էջմիածնի ընտրությունների հետ կապված ՔՊ, էլ չասեմ ինձ համար ու շատերի համար արդեն ամենամեծ տհաճությունը, լսել եմ, ասել են, իհարկե ես փաստեր ապացույցներ էլ կուզեմ, այն ավելի ճշտելուց հետո իբր սպառնում է, ովքեր կասեն իբր, որ ընտրեք սրան, ուղղորդում կանեն, եթե ոչ իրենց, մյուսներին ընտրեք, այսպես մի ընտրեք ՔՊ-ին եւ ուղղորդում կանեն, այսինքն խոսքի մեջ անգամ դրսում, բակում, հա, հարազատներ, ընկերներ մեկը մյուսին, հաշվեհարդար է լինելու, պատիժ է լինելու, այսպես ինչպես ասում ենք, աշկիտակ են առնելու, եթե հիմա ես կճշտեմ իրական է, ուրեմն այսպես հայտարարում եմ, քանի որ ես գիտեմ, շատ լավ, լսում եք, հետևում եք, արդեն երկար տարիներ է, շատ լավ գիտեք, ձեր ասված ՔՊ առավել եւս էջմիածնից, այսպես ես հայտարարում եմ։ Ես կամ ասել եմ, ասում եմ եւ ասելու եմ, մեկը հենց ես եմ։ Հաշվեհարդարին սպասում եմ ձեր։ Եվ որպեսզի տղայական խոսքը չլինի, ես կասեի, եթե չգաք ինձ չտեսնեք եւ իմ հանդեպ հաշվեհարդար չտեսնեք, շարունակությունը ով ինչ ինչպես։ Դե ես կամ առաջինը ես եմ։ Սպասում եմ իմ հանդեպ հաշվեհարդարին, ինձ տեսնելուն, ինձ սպառնալուն, բայց ես եմ մարդ եմ ման գալիս, որ ինձ սպառնա։ Ես այստեղ եմ, առաջինը ես, ձերք եմ բարձրացնում։ Դե եկեք տեսնեմ։ Իսկ ճշտումից հետո նոր կխոսենք ավելի հստակ։ Ինչ որ մեզ տեղեկությունը հայտնել են, բնականաբար ճշտման կարիք ունի։ Այնտե ճշտումից հետո արդեն մեր զրույցը մեկ այլ ձև կշարունակվի։ Վերջին տարօրինակ նորություններից, ուրեմն քանի որ ես բնակվում եմ Էջմիածնի Զվարթնոց թաղամասում շենքեր հատվածում, ես վերջին մի 2-3 օրը նկատել եմ այնտեղ մի փոքր ծիծաղելու կթվա, շատ տարօրինակ, կարելի ասել կենթանու բուն, հա, ինչպես որ ասում են բուդկայի պես, այդպես էլ չէ, կենթանու բուն։ Ամենակենտրոնական հատվածում ինչ որ այսպես երկաթներ են դրել, նկարներ են տեղադրել մի քանի կողմից, ում նկարները խայտառակության։ Ես դերևս սպասում եմ տվյալ անձի, լավը ճանաչում է ինձ այդ անձը, իր տեխնատության, որ գիտեմ ում համար փորձում իբր ձայներ հավաքել, այսպես ագրեսիվ տարօրինակ պահվածքներով, եւ այնտեղ բուն են տեղադրել ու մի կին են նստածել այդ բնան մեջ, որը
ընտրության հետ կապված թերթիկների ձեռքում ինչ որ մարդկանց առաջարկի եւ այն վիճակն է հասել, այնքան վատ պահվածք են իրենք ունեցել այդտեղ, որ անգամ կողքի խանութի միրգ բանջարեղեն վաճառող կինը նկատողություն անի այդ կնոջը, քանի որ տվյալ տեխնացուները, որոնք փորձում են իբր ձայն հավաքեն, մեր այդ երկրորդ ուժ կոչված է, էլի, հա, ասենք, որ ում համար հավաքում ձայները իր կարծիքով, եւ բերել են անգամ իրենց կերպար, իրենց պատկերին համապատասխան մի կին, որը ծխելուց հետո սիգարետի մնացած հատվածը այսպես կներեք հազար անգամ ձեռքով նետելով եւ այլն, այս վիճակը, որ արդեն նկատողություն արել ժողովուրդը եւ այս երկու օրը չկա, արդեն ես պետքա միջամտեի, հիմա վերցրել են իրանց բունը եւ գնացել են, սա է ձեր պատկերը եւ փորձում եք իբր ձայն հավաքեք, լավ, այս մասին թողնենք հետո, ես ինձ թվում է մենք կոնֆլիկտ ենք ունենալու, հա, ինչ եք անելու, վազելու եք ոստիկանություն, այնպես չէ, որ ինքս այդ համակարգը չեմ ընդունում, չեմ գնահատում եւ չկան ծանոթներ, այսինքն այն առումով, իհարկե իրավական առումով, խնդիր չկա, ոստիկանության քայլեր պետք է արվի, ես այստեղ պատրաստ եմ, եկեք տեսնեմ ինչ եք անելու ինձ։ Ես կզբաղվեմ այս հարցով նույնպես։ Հաջորդի։ Սիրելի հետևորդներ ջան։ Քանի որ ընդհանրապես մենք այսպես ասենք, կարգավիճակով ով որ կետում գտնվում է, գործում, աշխատանքում, կյանքի ցանկացած բնակավարներում, մինչև անգամ ընտանիքներում, ով որ կարգավիճակում գտնվում է, ցածր, միջին, մի փոքր բարձր եւ ավելին, ում իշխանությունը որ կա, եւ այս պայդրության ոչ բարով, բնականաբար լծակներ է ունենում ինչ որ բաներ անելու։ Մի խափնվեք այդ ինչպես խոսակցականում ասում են կլասներին, սրտիկներին, հա, իբր տեխնացուներից ներկայիս ԿՊ-ական այդ ախորժակը սենց շատ բարձր պահած, սպասելով ինչ որ լավ պատառի, այնտեղ որ նայում եք շատերը քննարկում են, ահա տեսեք կլասներ, սրտիկներ, գնահատականներ չափից շատ է, դե բոլորը տեղադրում են իրաց նկարները, քարոզարշավները, մեր նյութերը, այսպես նայում են եւ որոշում են, տեսեք, դրանով չի որոշվում։ Շատ կարևոր թեմա, մենք քննարկել ենք, քանի որ ընդհանրապես ընտրության հետ կապ չունեցող, անգամ գրանցում չունեցող Էջմիածին քաղաքում մասնակցություն ընդհանրապես ունենալ չկարողացող մարդիկ արդեն գիտենք, չէ, իրանց ինչ լծակներ են ուղարկում ամբողջ, եթե նայում եք այդ նյութերի տակ, կլասներ, սրտիկներ, գովասանքներ, բայց ընդհանրապես կապ չունեն Էջմիածների հետ։ Իրենք ընտրող չեն, իրենք գրանցվածներ չեն, պարզապես այդպես է վերևից արված, որ աչքին հաճո, որ նայենք տեսնենք, այս ինչ ընդունված են, այս ոնց է լինելու, թող ոչինչ մեր թիմին, Մայր Հայաստան համար 4 կրկին շեշտում եմ, մյուս թիմերին, մեր ընդդիմադիր բոլոր թիմերին մի փոքր ցածր լինի այդ գնահատականները, բայց որոնք իրական են եւ ռեալ են, այսինքն մենք չենք հրամայում ստիպում այն լծակներից մի հատ այդ բոլորը թողեք ձեր գործերը, ձեր այդ խավերից սկսած, չասեմ անուններ չտամ, բոլորը գնահատեք, ինչ որ գնում են եկեղեցում կեղծ քահանայի, այնտեղ են հրավիրում որ սա գործողությունա պետքա կատարեք, հա, հրամանա պետքա կատարվի, կարճ ասած մի ոգևորվեք այդ գնահատականներով, դա այդպես չէ։ Ես կասեի լրիվ հակառակ պատկերն է, մարդկանց հետ հանդիպում ենք, խոսում ենք, ես չէի պատկերացնի, որ արդեն տարեց մարդիկ, կանայք, տեսեք, տեսանյութերը տեղադրված են եւ իրական, այս չափ չարացած, այս չափ ատելությամբ են լցված ձեր ներկայիս գոյության հանդեպ, տեսնենք ինչ ենք անում, ժողովուրդը խնդրում է մի բան արեք, ուղղակի պրծնենք, չեք պատկերացնի։ Հստակ, ասելիքը շատ է, կոնկրետ մի փոքր անցնեմ ծրագրին, քանի որ ծրագիրը շատ է, այո, կապված հենց մեր Մայր Հայաստան համար 4, կրկին շեշտեմ, հայելային տարբերակ է այստեղ, ընտրում ենք Մայր Հայաստան համար 4, ծրագիրը շատ է, եկեք մի քանի բան ես ծրագրերից ներկայացնեմ։ Միշտ ծրագրի ներկայացնելը ովքեր ինձ գիտեն, ընդամենը 18-19 տարեկան հասակից, արդեն այդ ժամանակահատված ինձ ճանաչողներ բավականին մեծացել են, ովքեր որ չկան, գիտեն, որ ես այդ ժամանակահատվածից միայնակ սկսել եմ գործունեություն ինչ դժվարություններով, առանց լծակների, հասել եմ այն կետերին, ովքեր որ գիտեն, ովքեր նոր են, ինչքան չգիտենք ուսումնասիրեք կհասկանաք, եւ ես ինքս իմ կազմակերպչական դիրք ունենալով փորձել եմ կատարել միայն լավ է բարեգործական ծրագրեր չունենալով այդ որևէ անգամ ֆինանսական մեծ հնարավորությունները, իսկ ինչ ես այստեղից սկսեցի, քանի որ ես ուսումնասիրեցի, այս թիմում նույնպես կա նման մտածելակերպ, նման պահվածք, իսկ եթե ես միանում եմ իրենց, այո, ինչ որտեղ ունենալով այն լծակը, եթե մինչ հիմա առանց լծակի այդ ամենը տեսել եք իմ կողմից, փաստերով իմ YouTube-յան ալիքում, TikTok-յան հարթակում, Facebook-յան բոլոր հարթակներում չափից շատ, որպեսզի չհոգնածեմ, 20 քանի տարի եւ ավելի իր մասնաճյուղերով Երևան եւ Աբովյան քաղաքներում, երկրից դուրս, Հայաստանից դուրս,
Այսինքն ես միացել եմ գիտակցելով, որ մտածելակերպը նույնն է Մայր Հայաստան համար 4, որ մեր ծրագրերը շարունակվելու են, այն ինչ իմ ծրագիրը կգցեն իրենց եւ իրենց ծրագրերը շատ նման են։ Խոսեմ առաջինը իրենց կազմած ծրագրից, որը հետո ես իմն եմ միացնելու, այսինքն մենք քայլում ենք, խոսում ենք, մարդկանց հետ շփվում ենք, այո, մեր քարոզարշավներում կա, որտեղ հայտարարում ենք, մանկապարտեզները լինելու են անվճար։ Շատերը զարմանում են, որոշը ծիծաղում են, սենց մարդիկ ուղղակի սենց քարացած դեմքով էսպես, ասենք, տես բան, որտեղ եք լսել։ Ինչ է կատարվում, տեսեք, ինչ իրավիճակ կա, ինչ անհավանական, տպավորություն է, ինչ որ մի հատ մենք հեքիաթից մի հատ կադր ենք բերել։ Այո, դա հնարավոր է, իսկ ինչպես։ Քաղաքի բյուջեն ճիշտ կառավարման, տնտեսման, ճիշտ ծրագիր կազմելու շնորհիվ շատ հանգիստ հնարավոր է մանկապարտեզները դարձնել բոլորովին անվճար։ Այո, Մայր Հայաստան կուսակցության թիմի անցնելու դեպքում մանկապարտեզները վաղաշաբաթում լինելու են անվճար։ Այնքան շատ խաբեություն են տեսել մարդիկ, որովհետև մեկը չի հավատում, չի պատկերացնում, որ այդպիսի բան հնարավոր է։ Վերջապես խելացի մարդիկ են, այնտեղ ներգրավված, հաշվարկել են, հասկացել են, գիտակցել են, որ մանկապարտեզները, այո, առաջին ծրագրի ամենաառաջին կետերից մանկապարտեզները լինելու են անվճար։ Հաջորդը, Էջմիածին քաղաքը լինելու է տուրիստական, այո, ինչու՞ չէ, հենց համար 1 կենտրոնը։ Տեսեք, ինչքան հնարավորություններ կա Էջմիածինը վաղուց, որ պետք է լիներ տուրիստական համար առաջին կենտրոնը, այստեղ էլ խոսքեր չկան, երկար բարակ չխոսեմ, ինչ վիճակ է, ինչ է տիրում, այստեղ պետք է հենց տուրիստական ոլորտով ինչքան մեծ ֆինանսներ, հնարավորություններ, եկամուտներ մտնեն մեր քաղաք, որը նաև կօգնեն հենց այս բարեգործական ծրագրերին, մանկապարտեզների անվճար լինելուն եւ այլ ծրագրեր, տարական լոգիկա, չէ՞, մի փոքր բիզնես մտածելակերպ։ Առաջնահերթ, քանի որ մարդիկ կան, այո, սպասում են, որ այս չարիքը չլինելուց հետո, չարիքը վերանալուց հետո, այսօր մեր գլխին բարձած, իրեն գա ներդրումներ անեն, միանան, մեզ հետ համագործակցեն, որոնցից մեկը ինքս։ Ես հայտարարելու եմ հետո, իմ գաղտնիքներից չբացեմ, ովքեր ունեն սեփական տներ, առանձնատներ Էջմիածնում, ես իմ տուրիստական այն ծրագիր ինչ որ կանեմ, կհամագործակցենք, իրենց կներգրավենք, իրենց կարող ենք վարձակալել, իրենց տունը, սենյակը գեղեցիկ հետաքրքիր կոլորիտային ձևավորմամբ, ինքս դիզայներ եմ, նկարիչ քանդակագործ բոլորը գիտեն, այնտեղ ինչ հետաքրքիր ենք անելու, տուրիստական ներգրավելու ենք, այսինքն անգամ դուք կարող եք մեզ հետ մտնել գործարքի մեջ, ձեր տունը, սեփական տունը, առանձնատունը, ամբողջ աշխարհի մասշտաբով մեր Սփյուռքի ներկայացնենք, գովազդենք, տարածենք, գեղեցիկ կազմակերպենք, մնացած հյուրանոցները, գեղատեսիլ վայրեր, այսինքն իրոք սա դժվար չէ, սա հստակ ցանկանալու, կատարելու հետ է կապված, ոչ թե միայն։ Երբ որ լսում ենք ինչ-որ ընտրություններ քաղաքի հետ կապված, տարիներ շարունակ մարդկանց ուղեղի մեջ միայն ասֆալտ, քար, թուփ, այս չկա, այն չկա, տանիքներ, այո, առաջնահերթ են դրանք։ Բայց ժողովուրդ ջան, սա չէ միայն կյանքը, միայն սա սրանք առաջնահերթ են, բայց կարելի է զբաղվածություն, գեղեցիկ կյանք ապահովել, կանաչապատում, գեղեցիկ ձևավորումներ քաղաքի հետ կապված մարդկանց հոսքը ներգրավել, եկամուտ նաև ստանալ, ժողովրդին ներգրավել, այսինքն այս դեպքում նաև քաղաքը շարժվում է, շնչում է, մարդիկ կարողանալու են համագործակցել, հա, այսինքն նաև եկամուտներ ստանալ տեղի քաղաքի բնակիչները, այստեղ կրթություն, մարդկանց կանանց աղջիկների շատերի մեծ մասը ֆինանսական հնարավորություն չունենալու դեպքում չեն կարողանում կրթություն ստանալ, սա ինչ է, դա կթողնեք ինձ վրա, ես արդեն խոսել եմ Մայր Հայաստան համար 4, ծրագիրը կազմել եմ ինչպես է լինելու, բարեգործական կրթության հետ կապված, մի փոքր անց ես դա էլ կասեմ ձեզ։ Հաջորդիվ ծրագրերից, որը նույնպես տուրիստական ոլորտին է հենց վերաբերվում, սկիզբը, քանի որ ինքս բնակվում եմ քաղաք Էջմիածին, Զվարթնոցի շենքեր թաղամաս, ասենք սկիզբը մուտքը մեր Էջմիածին, երբ որ գալիս ենք, շատ վաղուց տարիներ անց, որ դեռևս ես դպրոցական է արդեն բարձր դասարաններում, այդ ժամանակահատվածում մի փոքր ուրախացանք, կարճ ժամանակով, գեղեցիկ, ինչպես ասում ենք, սատանի անիվ այդ կարուսելները, գեղեցիկ այդ հատվածը, հենց ճանապարհի վրայից մայրուղուց երևում է, այնտեղ ես հիշում եմ շատ գեղեցիկ էր, ինչ կատարվեց, ինչ եղավ, նո հասկանում եք ինչի մասն է խոսքը, ինչի համար այդպես եղավ, ընդամենը 1 տարի եւ ամենը վերացավ։ Ծրագրերից մեկը Մայր Հայաստան համար 4 Իսկ ինչպես, այո, կան լծակներ, ունենք լծակներ, ներդրողներ կան, մարդիկ էլի սպասում են այս չարիքը վերանալու, մարդիկ միանում են, լինելու են լծակներ, որի դեպքում մարդիկ գալու են, միանալու են Մայր Հայաստանի անցնելու դեպքում եւ այդ հատվածը կրկին դառնալու է ամենագրավիչ
հանգստի գոտիներից մեկը հենց Զվարթնոց թաղամասի շենքերի հատվածի չի դուրս գալու, խոսք կա, որ սատանայի անիվը դուրս է գալու քանդեն, մաքրեն, ոչ, այդտեղ այգին ամբողջությամբ վերականգնվում է, ոչ միայն վերևամասի հատվածը, նաև ներքևամասի հատվածը, կարուսելները ամբողջ վերանորոգվում է, այդտեղ լինում է հրաշալի հանգստի գոտի, մնացած շարունակությունը չասեմ, այո, ժողովուրդ ջան, ես ինքս այստեղ եմ, որևէ ինչ-որ մի բան, այն չի լինի, հիմա իմ թիմակիցները նույնպես ինձ կլսեն, կհետևեն բնականաբար, քանի որ մենք միասին ենք, այն ժամանակ տեսեք, ասեն Կարինե ջան, քո խոսքերով, քո բառերով մենք լսեցինք քեզանից, այս սա չեղավ, այն չեղավ, այս դեպքում, այդ ժամանակ մենք կրկին խոսենք, եթե այս ամենից ինչ-որ մի բան դուրս կմնա, իսկ ես ինքս պահանջող, պատասխանատու մարդ եմ, եթե ես թիմում եմ, միացել եմ այդ թիմին, այո, ինքս իրավունք ունեմ նաև շատ գրագետ, ճիշտ խոսքով խոսել, պահանջել, քանի որ նաև իմ պատիվն է լինելու, ասվելա, պետք է արվի։ Ժողովուրդ ջան, դուք եթե ուշադիր լինեք, վերջին մի քանի տարիներին Մայր Հայաստան արդեն կուսակցությունը իր թիմով, տեսնում ենք բավականին ճանաչված անդամներով, Երևան քաղաքի ավականիներով պայքարում են մի քանի տարի է պայքարում են էլ տրանսպորտի դեմ, էլ կռիվներ, էլ այո ինչ-որտեղ քաշքշուկներ, մեկի մեքենան այրեն, հա, արդեն այնտեղ եթե ուշադրին եք հասկանաք, ումասն է խոսքը անդամներից, այսինքն իրենք այդ վտանգի միջով անցնում են, այդ մարդիկ պայքարում են, մի հատ հստակ նայեք, հա, ինչ շահ ունեն դրանից։ Իսկ այս դեպքում մենք պետական լծակներ ունենալու դեպքում այն ինչ ասացի առաջնահերթը տուրիստական ոլորտը մանկապարտեզների անվճար լինելը, այդ Զվարթնոցի սկզբնամասի հատվածը, այդ ֆուտբոլի դաշտ, ինչպես ասում ենք, այսպես տոնածառներ են աճել, իրականում խոտ է դա, տոնածառի չափ խոտեր, այդ խոտերը քանդել են ասֆալտը արդեն ու խայտառակ իրավիճակ։ Հա, այնտեղ նաև նպատակա մաս կտրեն, վաճառեն, հատկացնեն, ախորժակների հետ քացախ, ինչպես ասում ենք։ Ես շատ բաներից տեղյակ եմ, հիմա կտեսնենք, չփորձեմ որևէ հողակտոր այդտեղից օտարել։ Այդտեղ լինելու է հանգստի գոտի, ամբողջը վերականգնվելու է։ Հաջորդ վերջին, քանի որ ծրագրերը շատ են, երկար չխոսեմ, մի փոքր էլ ներկայացնեմ, աստիճանաբար քիչ-քիչ ես կմտնեմ եթերներ կխոսենք, կուսումնասիրենք, կհասկանանք, ավելի հասկանալի կլինի, փորձեմ կարճ, հակիրճ, հաջորդիվ սպասենք, ելի կխոսենք։ Մյուս տարբերակներից ես ասել եմ վաղ ժամանակահատվածից, որ արդեն երիտասարդներ են այդ ժամանակի արդեն մեծ կանայք տղամարդիկ են, ովքեր ինձ մոտ սովորել են, հիշում եք, մշտապես ունեցել եմ բարեգործական ծրագիր իմ կրթական համակարգում, դա եղել է կա եւ շարունակվելու է։ Վերջին ժամանակահատվածում արցախցի կանանց եւ աղջիկներին, որ ստիպված ես իմ տուն էի մեքենայով տանում, բերում, ինչքան էր հարմարավետ, ինչքան ոչ, ես այնտեղ ամենալավագույնը կազմակերպել եմ, տեսանյութերը կան, շարունակվելու է։ Ես իմ տեղում խոստանում եմ, եթե մինչ այժմ արել եմ, արդեն պետական լծակներ ունենալուց հետո էլ ավելի ուժգին շարունակվելու է։ Ես իմ կողմից անկախ ամեն ինչից ինչ իրավիճակ կլինի, ինչ երկ մենք ունենանք, որպես անձ, լինելով կրկին անընդհատ շեշտում եմ Մայր Հայաստան թիմի կուսակցության հետ, ես պատասխանատու եմ, սա անձամբ մենք միասին, բայց ինձ վրա եմ վերցնում, քանի որ ես եմ գործունեությունը կատարել։ Այո, բարեգործական ծրագիրը շարունակվելու է հիմնականում, հիշեք, ովքեր որ կան վաղուց ինձ հիշում են մեծահասակներից, ինչպես եմ սկսել, ինչ եմ արել, բարեգործական սպասարկումներ, որտեղ անապահով ընտանիքների կանայք, աղջիկներ, թոշակառուներ, բոլորովին անվճար բարեգործական սպասարկումներ, խնամքի հետ կապված, արտաքին տեսքի հետ կապված շատ ծրագիրը բազմազան է եղել, ու արդեն հասկանալի է ովքեր նոր են միացել, այդ ամբողջը կատարվել է ժամանակավոր դադարի կրկին ես դա վերականգնում եմ, վստահեք ինձ, որի հետ միասին նաև կրթությունը միշտ եղել է, զոհված ազատամարտիկների կանայք, աղջիկներ, շատ վաղ ժամանակահատվածում փաստեր ունեմ, այդ ամբողջ փաստարկները կա ինձ մոտ, որտեղ կրթություն են ստացել, նույնպես շարունակվելու է անապահով ընտանիքների կանանց, աղջիկների, զոհված մեր զինծառայողների քույր, կին, աղջիկ նույնպես Արցախից բռնի տեղահանված գաղթած կանանց աղջիկների անապահով ընտանիքների կրթություն ես կրկին վերցնում եմ ինձ վրա անպայման ձեռք եմ բերում ինձ կհատկացնեն ունենալու ենք համապատասխան տարածք եւ կրկին կրթություն չի լինելու այնպես որ մարդը չունի ֆինանսական հնարավորություն եւ ինքը չպետքա կրթվի եւ չիմանան ինչ անեն ձանձրանան կանայք աղջիկներ աշխատանք չունեն զբաղվածության հարցը կարճ ասած Դուք գիտեք, սա ուղղակի խոստում չէ, առանց որևէ լծակի, առանց որևէ հետին ակնկալիքների, ես դա արել եմ, անում եմ հիմա մի որոշ ժամանակով։ Դադարվածի անգամ շատերը հարցնում են, քո շահը ո՞րն է, Կարինե ջան, այստեղ որ դու դա արել ես։ Ես չգիտեմ, Աստծուց հարցրեք։
Աստված ինչ է դրել, ինչ է տվել ինձ, իմ մեջ ինչ կա, որ ես էլի չեմ խրատվում, բավականին դավաճանություններից հետո անգամ լավ բան արածի դիմաց, բայց միևնույն է էլի նորից ուզում եմ դա կատարել։ Երևի Աստված ինձ մեջ շնորհ է դրել, Աստված ասել է, քեզ տալիս եմ շնորհ, դու դա ուղղակի պետքա տաս մարդկանց կատարես քո բարեգործությունը։ Այս դեպքում միանալով թիմին Մայր Հայաստան համար 4 ընտրում ենք ժողովուրդ ջան Մայր Հայաստան համար 4։ Ու դուք կտեսնեք, այս դեպքում տալիս եք մեզ թևեր, մեզ էլ ավելի ուժ, լծակներ, որ այն ինչ արել եմ, կատարել եմ այս տարբերակ մինչ այդ, էլ ավելի մեծ ուժգնությամբ, մեծ ուժովզորությամբ մեր ծրագրերը տանենք առաջ։ Առայժմ այսքանը, ինձ ամենահասկանալի էր, ինչ որ ձեզ հետաքրքիր է տվեք հարցեր գրեք եւ մենք նորից կխոսենք, կշփվենք, հաջորդիվ կներկայացնեմ մյուս ծրագրերը։ Աստված առաջ, ընտրում ենք Մայր Հայաստան համար 4։